լրագրող, մեկնաբան, վավերագրական ֆիլմերի հեղինակ, գրողը տանի Արտյոմ Երկանյան։ Սենատի դարպասները բաց են ու շատ դանդաղ Սենատ են մտնում կորտեժ հայկական դրոշով մեքենայի վրա ու տեսնում եմ այ սենց հեռավորության վրա Հայաստանի նախագահին ու ինձանից անկախ սենց եմ անում։ Ու տեսնում եմ նախագահի դեմքը պատուհանի հակառակ, որը Пусть на листьях не будет росы поутру, пусть луна с неба посмотрит в ссоре. Ես ուզում էի մեքենայով տուն գնայի խմած։ Ծոմը ասեց՝ դու չես քշելու ավտոն։ Իջավ համարներս քանդեց ավտոյի, հանեց, որ ես չգնամ, ու այդ համարներով մենք մի հատ նկարում։ Ես քեզ սիրում եմ այս խոսքերը, ասում եմ քեզի մերևան, արժի հասնել աշխարհի ծերը, որ այս բառերը հասկանա։ Մենք սենց մտածեցինք, ասենք վերջ, եթերը փակվեց։ Ինձ լրջացավ, միանգամից դարավ հաղորդավար, հոյակապ վարեց, հենց եթերը ասին, всё։ Однажды он прогнется под нас. Однажды он прогнется под нас. Այսպիսինն էր Արտյոմ Երկանյանի երեկոն Շանթում։ Սիրեք եւ հավատացեք ձեր երեխաներին, որտեւ նրանք ամեն ինչ կանեն ձեզանից եւ մեզանից էլ ավելի լավ։ Իսկ մինչ այդ հաղորդումը հասանելի է Շանթ Digital TV հավելվածով։ Ներբեռնեք, բաժանորդագրվեք եւ դիտեք եթերից ավելի շուտ։